Մետաղական ռեսուրսներ Հայաստանը ունի 4-4.5 տրիլիոնի մետաղական ռեսուրսներ։ Տրիլիոն դոլար։ Տրիլիոն դոլարի։ Ահա։ Էլի մեր տվյալները չէ, եւ հենվելով 1999 90 թվականի Սովետական Միության կատարած պեղումների եւ հետազոտությունների հիման վրա։ Եւ այսօր արդեն հայտնի է, որ 3.5 դա մետաղական, 3.5 տրիլիոն դոլարի Հայաստանը արդեն մոտավորապես չճշտված տվյալներով ունի արդեն ռեսուրսներ ոչ մետաղական եւ 2.5 հազվագյուտ մետաղների եւ էլեմենտների։ Ընդհանուր մասշտաբով Հայաստանը այսօր 10 տրիլիոն դոլարից ավել պաշարներ ունի։